Արագ հաշվի առեք, որ շատ ժամանակ չունենք եւ մի հարց։ Խաղաղության պայմանագրի հետ կապված, պարոն Փաշինյան, հայտարարվեց արտգործնախարարության կողմից, որ համաձայնեցված է։ Մենք տեքստը չգիտենք, վերջի երկուսի մասին, որ համաձայնեցումը դուք հայտարարել էիք դիտորդների եւ նաեւ մյուս կետի մասին էիք ասել։ Հիմա ընդհանուր տեքստին մենք երբ կարող ենք ծանոթանալ, հայ հասարակությունը երբ կիմանա մենք ինչ ենք ստորագրում։ Նախ արձանագրենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման համաձայնագրի տեքստի վերաբերյալ բանակցությունները ավարտված են տեքստի համաձայնեցմամբ, ինչը կարծում եմ կարևոր իրադարձություն է։ Տեքստի հրապարակման հետ կապված, անկեղծ ասած, պրակտիկաներին պետք է նայել, ինչպիսին է։ Ես էլի եմ ասում, մենք այդ տեքստում մեր հանրությունից ոչ մի գաղտնիք չունենք եւ ըստ էության հոդված առանձին այսպես թե այնպես հրապարակվել է եւ չեմ կարծում, թե կարելի է ասել, որ հանրությունը բովանդակությանը ծանոթ չէ։ Այո, տեքստը չի կարդացել հանրությունը, բայց չենք կարող ասել, որ բովանդակությանը ծանոթ չէ, որովհետեւ ըստ էության հոդված, դրույթ առ դրույթ վերջին 4 տարիներին, 4 տարի է արդեն, որ բանակցում ենք տեքստի շուրջ, ըստ էության հայտնի է։ Ժամկետները ստորագրելու համաձայնեցված։ Դե, ըստ էության մենք արդեն արձանագրեցինք, որ տեքստը պատրաստ է ստորագրման եւ մենք պատրաստ ենք սկսել քննարկումները ստորագրման ժամկետների եւ տեղի մասին։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը, ինչքան հասկացա, հայտարարությամբ է հանդես եկել, որ երկկողմ ֆորմատով պատրաստ է քննարկումներ սկսել, իրենք իրենց պատկերացումներն ունեն, մենք մեր պատկերացումներն ունենք եւ ենթադրվում է, որ այդ քննարկումների ժամանակ կփորձենք պատկերացումները մոտեցնել։ Գուցե մի րոպե կներեք, էլի եկեք բոլորին հերթով խնդրում եմ մի հարց էր, որպեսզի այս կողմից սկսենք, դուք ձեր հարցը տվեցիք եւ համեցիք։ Պարոն Փաշինյան, այդ երկու կետերը, որոնց շուրջ Հայաստանի Հանրապետությունը համաձայնեցվել է, մի րոպե մերի, արդյոք ԵՄ դիտորդներին սահմանից հեռացնելուն եւ միջազգային հայցերը հետ կանչելուն են վերաբերում, թե ոչ, եթե ոչ, ապա կխնդրեմ ասեք երկու կետերը, որ համաձայնեցվեցին, դրանք որոնք են, եւ եթե իմ նշած այդ դիտորդներին եւ միջազգային հայցերին են վերաբերում, կխնդրեմ հստակեցնել, խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո են հայցերը հետ կանչվելու, թե մինչ ստորագրելը, եւ դիտորդների մասով մինչ ստորագրելն են դուրս գալու, թե ստորագրելուց հետո։ Նախ արձանագրենք հետեւյալը, որ իհարկե դրույթները վերաբերվում են խաղաղության համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետոյին, չնայած ընդհանուր տրամաբանությունն այն է, որ նաև մենք հիմա պետք է այդ հարցերով որոշ նյուանսների հետ կապված էլ քննարկումներ ունենանք։ Երկու հոդվածներից մեկը վերաբերվում էր, որը ես նախորդ անգամ մեր զրույցում ասացի, մեկը վերաբերվում էր սահմանի երկայնքով երրորդ երկրների ուժեր չտեղակայելու վերաբերյալ հարցին, մյուսը միջազգային ատյաններից փոխադարձաբար հայցերը ետ վերադարձնելու եւ միմյանց նկատմամբ գործողություններ չիրականացնելուն, այդ դրույթներին էր վերաբերվում։ Ես ուզում եմ ձեզ նաև պատմել մեր որոշումների կայացման մեխանիկայի մասին, որովհետև այդ երկու դրույթների վերաբերյալ, ինչպես հիշում եք, արդեն բավականին երկար ժամանակ մենք ենք առաջարկանում, իրենք են առաջարկանում, մենք ենք առաջարկանում, իրենք են առաջարկանում, եւ ըստ էության այդ դրույթներն էլ որոշակի ոչ մեծ, բայց էվոլյուցիա են ապրել, եւ վերջին այն պահից, երբ որ ակնհայտ դարձավ, որ մեզ չի հաջողվում եւ կարծես թե չի հաջողվելու ունենալ իդեալական ձևակերպումներ այդ առումով, մենք նաև Անվտանգության խորհրդի ֆորմատով ենք քննարկել եւ եկել ենք այն եզրակացության, որ այս պահին առկա բովանդակությունը կարող է համարվել այն փոխզիջումային տարբերակը, որը կարող է ընդունելի լինել եւ ըստ էության, այո, այս հանգամանքներում ընդունելի է Հայաստանի Հանրապետության համար։ Այսինքն մեն հայկական կողմն է փոխզիջումների գնում, ադրբեջանական կողմի փոխզիջումը ո՞րն է։ Ես կարծում եմ, որ արդեն ասացի, գիտեք, հիմա հատկապես այս փուլում շատ կարևոր է, որ մենք, այսպես ասած, միակողմանի ձևակերպումներ եւ հայտարարություններ չանեք։ Տեսեք, եթե համաձայնություն է ձեռք բերվել, նշանակում է, որ ադրբեջանական կողմը մտածել է, որ այս տեքստը որոշակիորեն ձեռնտու է իրեն եւ Հայաստանի Հանրապետությունն էլ որոշել է, որ այս տեքստը նաև իրեն է ձեռնտու եւ էլի եմ ասում, դրանք այն կոմպրոմիսներն են, որոնց մասին մենք հրապարակային խոսել ենք։ Ըստ էության դրույթ առ դրույթ ամեն ինչի մասին խոսել ենք եւ այո, մենք կայացրել ենք որոշում, որովհետեւ համարում ենք, որ սա կոմպրոմիսային տեքստ է, ինչպիսին եւ կարող է լինել խաղաղության համաձայնագիրը։ Դուք գիտեք, այլ ժանր, այլ բանաձև խաղաղության համաձայնագիրը չի նախատեսում։ Իսկ ես ուղղակի չեմ ուզում արձագանքել, առավել եւս ավարտված է բանակցությունները, հիմա այդ բանավեճը այնքան էլ օգտակար չի առաջիկա սպասվող իրադարձությունների համատեքստում։ Պարոն Փաշինյան, կհասնենք ձեզ էլ, ձեզ էլ։ Ռազմագերիների վերաբերյալ, պարոն Փաշինյան, չնայած նրան, որ անընդհատ հայտարարում է, որ պաշտոնական բոլոր մակարդակներում, հանդիպումներում դուք բարձրաձայնում եք այդ հարցը, բայց տեսականորեն գործնականում որևէ քայլ, որը արդյունավետ է, մենք չենք տեսնում։ Նաև Ռուբեն Վարդանյանը հացադուլ էր հայտարարել, դրա մասին տեղյակ եք, նրա փաստաբանն էր ձեզ դիմել, որ կետեր կան, որոնք տարրական կետեր կան, որոնք Հայաստանի Հանրապետությունը չի իրականացրել մեր գերիներին վերադարձնելու համար։ Նաև մարդիկ են հայտնվել, այսպես ասած, ովքեր ցուցմունք են տվել, օրինակ Ռուբեն Վարդանյանի դեմ։ Գիտեք, մենք ինչպես ասել եմ, բոլոր հնարավոր տեղերում եւ բոլոր հնարավոր ձևերով այդ հարցը բարձրացնում ենք եւ եթե չի լուծվել հարցը, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ համաձայնություն չկա։ Դա ոչ թե նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը չի բարձրացնում հարցը, այլ նշանակում է, որ չկա համաձայնություն, ըմբռնում։ Դա կարող եմ ասել միայն։ Պարոն Փաշինյան, այսօր Ադրբեջանից նշել են, որ խաղաղության պայմանագրի կետերից մեկն էլ պիտի լինի այն, որ Բաքվում տեղի ունեցող դատավարության հարցով Հայաստանը համագործակցի իրենց հետ։ Ինչպես եք դուք պատկերացնում այդ համագործակցությունը, արդյոք Ադրբեջանի պահանջը, որ Հայաստանում գտնվող այն մարդիկ, ովքեր մասնակցել են արցախյան պատերազմներին, պիտի արտահանձնվեն Ադրբեջան, դուք ինչ որ կերպ պատկերացնում եք։ Գիտեք, նախ ձեր ձևակերպումը չեմ կարծում, թե ճշգրիտ է, որովհետև այն ինչ պետք է լինի խաղաղության համաձայնագրում, արդեն իսկ կա խաղաղության համաձայնագրում, եւ ուզում եմ ընդգծել, որ խաղաղության համաձայնագրում միակողմանի ոչ մի դրույթ չկա։ Սա շատ կարեւոր ընդգծում է։ Այսինքն խաղաղության համաձայնագրու նախագծում չկա մի դրույթ, որ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը եւ չի վերաբերվում Ադրբեջանին։ Դա է պայմանագրի էությունը, եւ ցանկացած իրադրության առումով կարելի է նման մեկնաբանություններ անել։ Ես հիմա եւ ուզում եմ ասել նաեւ, որ ըստ էության ես այդպիսի մեկնաբանություն չեմ տեսել եւ նաեւ չեմ մեկնաբանի ձեր փոխանցմամբ ամենայն հարգանքով, որպեսզի թյուրըմբռնումներ չլինեն, բայց էլի եմ ասում, խաղաղության համաձայնագրի նախագծում չկա մի դրույթ, որը վերաբերվում է կողմերից մեկին։ Բոլոր դրույթները վերաբերվում են արտահանձնման վերաբերյալ որևէ դրույթ խաղաղության համաձայնագրում չկա։ Ես չեմ կարող մեկնաբանել որևէ բան, որ ես ինքս անձամբ չեմ լսել, որովհետև ասում եմ ամենայն հարգանքով պետք է ինքս ծանոթանամ, թե ինչի մասին է խոսքը։ Խնդրեմ։ Պարոն Փաշինյան, երկար ժամանակ այդ երկու դրույթների շուրջ բանակցություններ կային եւ Հայաստանն ըստ էության չէր համաձայնում։ Քիչ առաջ հնչեց փոխզիջում բառը, ուզում եի հարցնել, ո՞րն էր այդ փոխզիջումը, ինչ է ստացել Հայաստանը համաձայնելով այդ երկու կետերին։ Եւ օրինակ ասում եք չկա մի դրույթ, որտեղ որը միակողմանի է, բայց օրինակ եվրոդիտորդների հետ քաշումը կարծես թե միակողմանի է։ Գիտեք, խաղաղության համաձայնագրի նախագծում եվրադիտորդների մասին ոչ մի բառ, ոչ մի նախադասություն չկա։ Ներողություն եմ խնդրում, խաղաղության համաձայնագրում կա երրորդ ուժերի երկրների, երրորդ երկրների ուժերի տեղակայման մասին։ Սա նշանակում է, որ խաղաղության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց, ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը երրորդ երկրների ուժեր չպետք է տեղակայեն սրանից բխող բոլոր հետևանքներով։ Ես չեմ կարծում, որ ձեր տեղեկատվությունը այդ առումով ամբողջական է։ Կարելի է, պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյան, դուք բացառում եք, որ որևիցե փուլում Մեղրիով ճանապարհ, միջանցք, որևէ տարածք եք տրամադրելու Ալիևին, Բաքվին, եւ թուրքական լրատվամիջոցներն էին այս օրերին Հայաստանում, դուք հարցազրույց եք տվել, հայոց ցեղասպանության հետ կապված կոնկրետ ինչ եք ասել, հա? Օրինակ, դա համարել եք պատմական անհերքելի փաստ, թե ասել եք, որ եկեք այլ օրակարգով առաջ գնանք, ինչ եք ասել թուրք լրատվամիջոցներին։ Այսօր հարցազրույցը, եթե չեմ սխալվում, ամբողջությամբ եթեր կհեռարձակվի, դե եթեր կհեռարձակվի եւ դուք ձեր հարցերի պատասխանները կստանաք։ Ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցին, որը վերաբերվում էր մենք ես ընդամենը 2 օր առաջ, թե գուցե 3, լավ, վերջերս այդ թեմայով հոդված եմ գրել, մանրամասն ես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության մոտեցումը խաղաղության խաչմերուկ նախագիծն է եւ այն ինչ տեղավորվում է խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ, մենք իհարկե պատրաստ ենք իրագործել։ Ապաշրջափակումը, բայց իրենք միջանցք են ուզում։ Ես էլի եմ ասում, կներեք, ես այդ այ հատուկ ես գրավոր տեքստ եմ գրել, որ เป զի բանավոր տեքստերը չվերաձևակերպվեն, չդառնան այլ վերնագրեր։ Այդ տեքստը հրապարակային է, ցանկացած կտոր կարող եք մեջբերել։ Ոչ, ես մի րոպե, լսեք։ Դուք էլ որպես լրագրող ուղիղ պատասխանեք։ Բացառում եք, թե չեք բացառում։ Բացառում։ Որ Ադրբեջանին Մեղրիով երբևիցե ճանապարհ, միջանցք, ցանկացած այլ բան։ Ես կներեք, ես ոչ միայն ներողություն, տեսեք ձեր հարցը։ Ես ոչ միայն չեմ բացառում, այլև հաստատում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է հաղորդակցությունները, տրանսպորտային եւ տնտեսական հաղորդուղիները ապաշրջափակել, այդ թվում Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության շրջանակներում։ Եւ դա հստակ ձևակերպել եմ բազմիցս, այդ թվում նախորդ շաբաթ, ներողություն, մի րոպե, կներեք, մի րոպե, անվտանգության, մի րոպե սպասեք, դուք տվեցիք ձեր հարցը, որովհետև ձեր հարցի պատասխանը շատ հստակ ես ձևակերպում եմ, շատ հստակ, այ դա ձեր վերնագրերից երևում է, որ դուք չեք հասկանում։ Դիտողներն էլ չեն հասկանում։ Դուք խոսում եք ճանապարհների ապաշրջափակումից, պարոն Փաշինյան։ Ես հարցնում եմ, ճանապարհ տալու եք, թե չեք տալու։ Տալու ենք, այո։ Այո։ Եվ ճանապարհ տալու ենք, ինչպես ենք ճանապարհ տալու, իմ վերջին հոդվածում մանրամասն գրանցված է, ձևակերպված։ Պարոն Փաշինյան, մենք սպասում ենք Ադրբեջանի պաշտոնական պատասխանին եւ երբ որ մեր առաջարկին Ադրբեջանի պաշտոնական պատասխանը լինի, հենց հաջորդ վայրկյանից մենք պատրաստ ենք մեր առաջարկի իրագործման։ Ի վերջո, ներողություն եմ խնդրում։ Մենք պայմանավորվեցինք, որ ամեն մեկը մի հարց է տալիս։ Ձեր հարցի պատասխանը այն է, ինչ որ հնչեց։ Ի վերջո, բերեք ձեզ իշխանության։ Այդ լուրջ եք հարցնում։ Հա, որտեվ հիմա քննարկում կա։ Ո՞վ է քննարկում։ Քոչարյանականները ասում են, ո՞վ է Սերժ Սարգսյան, հարցը կներեք, Ռոբերտ Քոչարյանը չէր իր ասուլիսում վերջերս տեսա հայտարարել, որ հարցրել եք, դուք եք հարցրել, թե ուրիշ մեկը, որ ասել են, բա ինչի պարտվեցիք ընտրությունները, ասեց, որովհետև ժողովուրդը, դուք եք հարցրել, ասեց, որովհետև ժողովուրդը քվեարկել է Նիկոլ Փաշինյանի օգտին։ Բա հիմա էլ ինչ են քննարկում։ Դուք զգացել եք 18 թվականին քոչարյանականների աջակցությունը հրապարակում։ Ես ընդհանրապես քոչարյանականների գոյությունը չեմ զգացել 18 թվականին։ Բա երբ եք զգացել, որ իրեն դատում եք, երբ որ իր հետ կապված տարբեր, օրինակ, բաներ եք անում նախկին իշխանությունները, զգում եք իրանց ներկայությունը ձեր։ Դե գիտեք, դուք ասում եք, որ ես ներողություն, դուք ասում եք, որ ես իրան դատում եմ, իսկ ժողովուրդն էլ ընդհակառակ ասում է, ես իրան չեմ դատում։ Հիմա ես իրան դատում եմ, թե ես իրան չեմ դատում։ Ժողովուրդը նաև ասում է, որ դուք իրենց պահում եք քաղաքական դաշտում, որ ձեր իշխանությունը ամուր լինի, և ձեր թիմակիցներն էլ ասում են, ինչքան Քոչարյանը խոսում է, մեր ռեյտինգը բարձրանում է։ Որ ասեք, պահելու մեխանիկան որն է, ես կասեմ։ Այսինքն ինչ է նշանակում, կապել ենք որևէ տեղ, կապել են կարող են քաղաքական գործոն եք դարձնում, քաղաքական բայց ներողություն, ես չեմ կարծում, թե նրանք ընդհանրապես քաղաքական գործոն են, բայց եթե ներողություն եմ խնդրում, ես չեմ կարծում, թե նրանք քաղաքական գործոն են, եթե խաղաղության համաձայնագրի նախագծի հետ կապված հարցեր չունեք, ես գնամ իմ գործերը։ Ես ունեմ հայցերից փոխադարձ հրաժարվել լինելու է։ Ներեք, չգիտեմ կկրկնվեմ թե չէ, պարոն վարչապետ, Բաքվից հայտարարությունը եղավ, ԱԳՆ-ը նաև արձագանքեց, բայց Բաքվի արտգործնախարարության հայտարարության մեջ նշվում էր, որ համաձայնեցվել է հիմա Հայաստանը, ես մոտավորապես եմ ասում, բայց իմաստային է, որ հիմա Հայաստանը պետք է արդեն սահմանադրությունը եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարման եւ սահմանադրության փոփոխության ուղղությամբ քայլեր անի։ Սա արդյոք նշանակում է, որ փաստաթուղթը ամեն դեպքում չի ստորագրվի, քանի դեռ այդ հարցերի պատասխանը Բաքուն չի ստացել։ Մենք ասել ենք, որ մենք պատրաստ ենք սկսել խորհրդակցությունները խաղաղության համաձայնագրի ստորագրման ժամկետների եւ տեղի շուրջ։ Ադրբեջանը ունի իր պատկերացումները, Ադրբեջանը ունի իր հարցերը, մեր գնահատականն այն է, որ այդ բոլոր հարցերը խաղաղության համաձայնագրի տեքստով եւ տեքստում հասցեագրված են եւ մենք կփորձենք մեր դիրքորոշումները ավելի պարզաբանել խաղաղության համաձայնագրի շուրջ ստորագրման տեղի եւ ժամկետների շուրջ խորհրդակցությունների արդյունքում, որի վերաբերյալ Ադրբեջանը, ես ճանապարհին էի ոնց որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը նույնպես այդ թեմայով հայտարարություն արել։ Սահմանադրության փոփոխության հետ կապված որևէ քննարկում Բաքվի հետ հայկական կողմը ունի, որ ինչ որ ժամկետում Հայաստանը կանի այդ փոփոխությունը։ Ոչ, չունի այդ դրա հետ կապված քննարկում, որովհետև մենք տեսեք, նախ մեր դիրքորոշումը ես արտահայտել եմ, որ մենք կարծում ենք, որ առավել եւս Սահմանադրական դատարանի նախորդ տարվա սեպտեմբերի կարծեմ որոշումից հետո ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի կամ որևէ այլ երկրի նկատմամբ։ Երկրորդը, մենք կարծում ենք, որ Ադրբեջանի սահմանադրությունում կան տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, բայց այս բոլոր հնարավոր ընկալումների հետ կապված կա հիմա արդեն նոր իրողություն։ Ո՞րն է այդ նոր իրողությունը։ Այդ նոր իրողությունը խաղաղության համաձայնագրի նախագծի համաձայնեցված տեքստի առկայությունն է։ Իսկ խաղաղության համաձայնագրի համաձայնեցված տեքստը բոլոր այդ մտահոգությունները հասցեագրում է, լուծում է, հասկանում եք։ Եվ մենք հիմա առաջիկա քննարկումներում կփորձենք Ադրբեջանի հետ խոսել այս հարցի վերաբերյալ եւ տեսնել որն է նրանց դիրքորոշման հիմնավորումը սահմանադրության մասով։ Ընդհանրապես, որովհետեւ էլի ասում եմ, որ մենք էլ կարծում ենք, որ Ադրբեջանի սահմանադրությունն է Հայաստանի Հանրապետությունից տարածքային պահանջներ պարունակում։ Եվ նախկինում ոնց որ թե ես այդ թեմային անդրադարձել եմ, որ հիմա դուք հարց կբարձրացնեք, կասեք, բա այդ դեպքում ինչի Հայաստանն էլ իր հերթին չի բարձրացնում Ադրբեջանի սահմանադրության խաղաղության պայմանագրի կլուծի այդ հարցը։ Հիմա ահա, շատ լավ, ուրեմն նախկինում ասել եմ դրա մասին, հիմա էլ առավել եւս հիմա, երբ որ ունենք համաձայնեցված տեքստ, երկու կողմից հաստատված, որ տեքստը համաձայնեցված է, առավել եւս հիմա ասում եմ, որ խաղաղության համաձայնագրի նախագծի առնվազն 3 հոդվածներում այդ խնդիրներին անդրադարձ կա եւ այդ հարցերը լուծված են։ Բայց Բաքուն չի հրաժարվում, պարոն վարչապետ, այսօր կրկնել են այդ պահանջը։ Այո, այո, ես դա հասկանում եմ։ Ես ձեր հարցը հասկացա եւ ձեր հարցին եմ պատասխանում։ Եւ ասում եմ, որ այդ թվում երկկողմ քննարկման արդյունքում ոչ, ոչ, ինչ հարց կքննարկենք, ինչ հարց կքննարկենք։ Մենք երկկողմ քննարկման արդյունքում, եթե այդ հարցը քննարկենք, կքննարկենք այն հարցը, որ Ադրբեջանի սահմանադրություն տարածքային պահանջների պարունակում Հայաստանի նկատմամբ, եւ մենք ինչու ենք համարում, որ խաղաղության համաձայնագրի տեքստը լուծել է այդ խնդիրը, այդ թվում Ադրբեջանի սահմանադրության մեջ Հայաստանից տարածքների պահանջների պահանջում։ Դուք նկատի ունեք սահմանադրություն փոխում, դուք նկատի ունեք, որ մինչ օրս բանակցային սեղանի շուրջ սահմանադրության հարց չի քննարկվել Բաքվի հետ, բացի իրենց հրապարակային հայտարարություններից։ Իրենք իրենց դիրքորոշումները Այսինքն ասել են, որ իրենք խնդիր են տեսնում, մենք էլ ասել ենք, որ մենք մեր ներքին հարցերը չենք քննարկում։ Սահմանադրության հետ կապված հարցերը մեր ներքին հարցերն են եւ մենք դա Ադրբեջանի հետ չենք քննարկում։ Բայց հիմա փաստորեն ներողություն եմ խնդրում։ Մի հարց էր, պարոն Ոչ, ոչ, ախր ես չեմ հասկանում։ Հիմա տեսեք, դուք հիմա գնալու եք տենց վերնագիր։ Ես տենց բան ասեցի, խնդրում եմ, ես ձեր հարցին ամբողջական պատասխան տվեցի։ Մի հարց էլ դիտորդների մասով։ Դուք հայտարարում եք, որ դիտորդներին Հայաստանը առաջարկել է հանել մինչև այս սահմանազատված հատվածներից 12-րդ խմբագրումը ստանալուց հետո ասացիք համաձայնեցված շարունակում են չմնալ այդ կետերը։ Այսինքն սա նշանակում է, որ Հայաստանը, Ադրբեջանը ասում էր ամբողջությամբ հանել։ Հայաստանը փաստորեն համաձայնել է պայմանագրի ստորագրման դեպքում ամբողջությամբ հանել դիտորդներին։ Հայաստանը համաձայնվել է, որ այն դրույթին, որ խաղաղության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո կողմերը չպետք է երրորդ երկրների ուժեր տեղակայեն իրենց ընդհանուր սահմանի երկայնքով։ Ինչու փոխեցիք նախապես հայտարարված ձեր դիրքորոշումը, Մենք ըստ էության նախապես հայտարարված մեր դիրքորոշումը չենք փոխել, որովհետև մենք փոխել ենք մեր ընկալումը տեքստի վերլուծության արդյունքում, արդեն ասացի, որ մենք այդ թվում անվտանգության խորհրդում ունեցել ենք քննարկում եւ եկել ենք այն եզրակացության, որ այս փոխանակումները ուղարկեցինք, համաձայն այդ պրոցեսը արդեն իսկ սպառել է եւ մենք անցանք հաջորդ փուլին, վերլուծելով խաղաղության համաձայնագրի տեքստը ամբողջության մեջ եւ այդ վերլուծության արդյունքում եկանք հետեւության, որ մենք կարող ենք համարել, որ 4 տարվա բանակցությունների արդյունքում ձևավորված այս կոմպրոմիսային տեքստը կարող է ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության Մի հարց էլ հայցերի մասով, դուք հայցերի մասով ասում էիք, որ պետք է հայցերը փոխադարձաբար հետ կանչվեն եւ պետք է այնպես լինի, որ հետո կողմերը այդ հարցերը չդարձնեն էսկալացիայի առիթ միմյանց նկատմամբ։ Այս հարցը ինչպես է կարգավորվել այդ կետով։ Ես կարծում եմ, որ այդ հարցը կարգավորվել է։ Բովանդակային առումով ինչ երաշխիքներ եք ստացել, որ Բաքուն օրինակ Գիտեք, ես հիմա չեմ ուզում շատ այդքան նյուանսների մեջ։ Բայց երաշխիքներ ստացել եք։ Տեսեք, գիտեք, երաշխիքը շատ տենց բան բառ է, շատ թվում է թե հասկանալի, բայց շատ դեպքերում անհասկանալի։ Ես ասում եմ, որ իրականում, տեսեք, այդ տեքստերը իրականում չեն մնացել ստատիկ նույնը։ Այսինքն այդ տեքստերը որոշակի էվոլյուցիա են ապրել եւ այդ էվոլյուցիան, որ այդ տեքստերը ապրել են մեր ցանկացած մեր ցանկացած լավագույն տարբերակով չեն, բայց մենք այդ էվոլյուցիան գնահատել ենք, որ այնպիսին է ձեր նշած հոդվածների համատեքստում, որ կարող է ընդունելի լինել մեզ համար։ Եվ պարոն վարչապետ, երկու հիմա խոսվում է այդ հայցերի փաստորեն կետը համաձայնեցվել է, բայց այսօր Բաքուն արդեն այս հայտարարությանը զուգահեռ խոսում էր Հայաստանի դեմ նոր հայցեր ներկայացնելու հեռանկարի մասին։ Դեռ չկնքված պայմանագիրը, որը ինչպես հայտարարվեց համաձայնեցված է, Բաքուն արդեն այս հռետորաբանությամբ է հանդես գալիս։ Սա ինչպես եք գնահատում դուք։ Արդյոք սա խոսում է ձեր գնահատականն է Բաքվի այս հայտարարությանը։ Գիտեք, ես եթե կարելի է, ես չմեկնաբանեմ Բաքվի այն հայտարարությունը, որ ես անձամբ չեմ կարդացել, որովհետև իմ փորձը ցույց է տալիս, որ կարող են ամենայն հարգանքով երրորդ անձանց միջոցով փոխանցված տեքստերը ճշգրիտ չլինել։ Կա համաձայնություն փոխադարձության, պարոն վարչապետ, դա է խնդիրը։ Փոխադարձություն կա այս հարցում, օրինակ հայցեց մենք հրաժարվում ենք, իրենք էլ են հրաժարվում։ Եվ նաև տնտեսականին էլ։ Ես ուրիշ բայց բան էի հարցնում, պարոն վարչապետ, ես հետագայի մասին էի հարցնում։ Ներողություն եմ խնդրում։ Ես էլի ձեր հարցին ի պատասխան ասում եմ, որ խաղաղության համաձայնագրի նախագծում չկա որևէ դրույթ, որ վերաբերվում է միայն Հայաստանին կամ վերաբերվում է միայն Ադրբեջանին։ Բոլոր դրույթները առանց բացառության հավասարապես վերաբերվում են թե Հայաստանին եւ թե Ադրբեջանին։ Շնորհակալություն։ Նաև ազատամարտի մասնակիցներին էին պահանջում Ադրբեջանը։ Ինչ ժամկետում է։ Ես չեմ կարող հիմա ժամկետներ ասել եւ արդեն ասացինք, որ մենք պատրաստ ենք սկսել խորհրդակցությունները այդ ժամկետների եւ տեղի վերաբերյալ։ Ադրբեջանն էլ որոշ ձևակերպումներով ասաց, որ երկկողմ մակարդակում պատրաստ են հետագա հարցերի քննարկումները, քննարկենք եւ քննարկման ընթացքում տեղի քննարկման արդյունքների մասին իհարկե հանրությունը կտեղեկացնի։ Կարող եմ մի հարց էլ տալ Հայաստանում, դուք ասում եք տեքստի կետերին ծանոթ են ըստ էության քաղաքացիները։ Այս ընթացքում Բաքուն պարբերաբար նաև խոսել է ռևանշիզմի մասին։ Այսպիսի դրույթ կա համաձայնագրում, գուցե ձևակերպումը մի փոքր այլ կամ ուրիշ ձև, որ կենթադրի օրինակ ռևանշիզմի բացառում կամ չգիտեմ, այս տեսակ ինչ որ մի բան պայմանագրում կա համաձայնեցված։ Պայմանագրում համաձայնեցված դրույթ կա, որ խաղաղության տրամաբանությանը հակասող գործողություններ պետքա տեղի չունենան եւ Ադրբեջանում եւ Հայաստանում, բայց դա նշանակում է, որ խաղաղության տրամաբանությանը հակասող գործողություններ պետքա տեղի չունենան։ Բայց իրենք միշտ հայտարարում են, որ Հայաստան, Արևմտյան Ադրբեջան։ Դե հենց այդ եմ ասում, դա պետքա տեղի չունենա։ Դա գրած է, որ Ադրբեջանում էլ չեն ասելու Հայաստանի Հանրապետության։ Գիտեք, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը Արևմտյան Ադրբեջան։ Ես գիտեք, ուրեմն ինչպես նախկինում ասել եմ, ուրեմն Հայաստան խաղաղության համաձայնագրում համաձայնեցված այդ թվում այդ դրույթ կա, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, չունեն միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ եւ ապագայում էլ նման պահանջներ առաջ չեն քաշելու։ Սա այն է, ինչի մասին մենք նախկինում հայտարարել ենք եւ դեռևս 2000, այսինքն նախկինում հայտարարել ենք այդ դրույթների համաձայնեցված լինելու մասին։ Պարոն Փաշինյան, ազատամարտիկների